Մոտ 800 բնակիչ ունեցող խոթամանքի պահուստային ֆոնդը տարեսկզբին կազմել է 17 միլիոն դրամ, որը հետո ավելացել և դարձել է 120 միլիոն։ Այն գոյացել է Տաթևեկի նախկինում վարձակալած, այժմ արդեն սեփականաշնորհված 29 հեկտար հողատարածքից և 12 միլիոն 800 հազար դրամ եկամուտը ապահովել է հողի օտարումից։ Շվեցարական զարգացման գործակալությունը համայնքի տարածքում անասնապահական և գյուղատնտեսական պարագաների ցուցադրության և աճարքի համալիր է կառուցում։ Խոտի բնակիչների հետ զրուցելիս պարզ է դառնում, որ նրանց համար համայնքային լուծման կարևորագույն խնդիր է համարվում ճանապարհների բարեկարգումը։ Գյուղում հիմնական խնդիրը, որ այս պահին ամենահրատապն ազդես, որն է։ Շատ կա։ Այս է ճանապարհն է ամենագլխավորը։ Այս ճանապարհն էլ գոյություն ունի անորոշ։ Գյուղից միջև Շինու հայրի Խաչմերուկը ինչ մեքենակա ջարդվում է։ Ում ինչ ունի, առանց այնա բոլորինը հին ավտոներ է։ Միջև Շինու հայրի Խաչմերուկ տրանսին վրի վավերակա տեռն։ Շինու հայրի Խաչմերուկից միջև մեր գյուղը այդքան բարձ ճանապարհը վերանորոգոն, գոնե գոնե։ Մետրա ճանապարհը ասում։ Միջև Խաչմերուկից միջև ստե ճանապարհը թուրսան։ Գյուղից դեպի Տաթև տանող մայրուղի ընկած 2 կիլոմետր երկարությամբ ճանապարհը պետք է բարեկարգվի, ասֆալտապատվի, սակայն համայնքի ղեկավար Մարտիրոս Գրիգորյանի խոսքով միջոցները չեն բավարարում ասֆալտապատելու համար, բայց նախատեսում են գարնանը խճապատել։ Նշված գումարը, որ մեքենայի ճանապարհի կառուցմանը չէ հերիքում, ճանապարհ շինարարների հետ խորհրդակցեցինք, մոտորապես հաշվարկները ցույց տվեցին, որ այդ գումարը չի հերիք։ Բայց գարնանը նախատեսում ենք, եթե չասֆալտապատվի էլ գոնե այդ խնայված միջոցներ կունենանք, այդ խնայված միջոցներով խճապատենք միջև ասֆալտապատման հարցը կնոջ։ Կարևոր խնդիրներից է նաև համայնքային կոյուղատգծի սելևատարի կառուցումը, մշակույթի տան վերանորոգումը, գիշերային լուսավորության անցկացումը։ Առաջնահերթ կոյուղի չունեն, ոչ չունեն, մարդիկ բաղնիքներ են սարքում, ջրեր ունեն։ Կենտրոնական տեղը լուսավորություն կա, մնացած տեղերը պետք էլ չի, որ չլնի։ Աշխատանք չկա, բան չկա, սմենային աշխատանք պիտի լինի, որ լուսավորության տակ վնաս կա, բայց կաները զյաչա չունեք, անձրևակյան չեք կարող փողոցները ոգինեք, ցեխը։ Այս խնդիրների մասին համայնքի բնակիչները բարձրաձայնել են հանրային լսումների ժամանակ, երբ համայնքային իշխանությունը փորձել է հասկանալ, թե որտեղ պետք է ուղղորդվի պահուստային ֆոնդի գումարները։ Գույնն է խնդիրը։ Ճիշտ է, ճանապարհներ է կարևոր խնդիր, բայց գույնն է խնդիրը։ Այդ ճրորդաների լվացքի ջրերը թափում են փողոցները։ Փողոցի վիճակը։ Վիճակը լա։ Գյուղամիջի ճանապարհներ է դրանից բաթանում։ Եթե գույնը լինի, նույն ջրերը կհավաքեն գույնի մեջ, այդ հաշվել գույնը։ Ֆունջուն է, բայց որոշ տնտեսությունների կամ չի հասնում, կամ էլ էլի փողոցները ամնակյուն։ Դեռ չի հասնում։ Փողոցները չածում։ Ուզում եք այդ ոռոգման ջուրը բնակության մի քիչ ավելի հասանելի դարձնեք։ Համար երևի հուլիս ամսվա մեջ են համայնքային ժողովի կազմակերպել։ Բնակիչների կարծիքները ներկայացնելու մեծ ամասնության կարծիքները հիմի բերելով ըստ առաջնահերթության որոշել ենք լուծել 3 խնդիր։ Առաջինը համայնքի գոյուղագծի, ընդհանուր գոյուղագծի կառուցումը, երկրորդ մշակույթի տան վերանորոգում, քանի որ գյուղը չունի հանդիսությունների սրահ, վերանորոգում ենք որպես հանդիսությունների սրահ օգտագործելու համար և դրսից տարամիջ մի քանի անգամ խմբեր ենք գալիս դպրոցից երեխաների տոնական օրերին միջոցառումներ են կազմակերպում, որպեսզի նորմալ միջակայքի մասին կարողանան վերանորոգված նոր մշակույթի շենքում կարանք այդ միջոցառումները կազմակերպենք։ Ուրեմն երրորդն էր գյուղի կենտրոնական փողոցով անցնում է սելևատոր, այդ անձրևաջրերի
Սելիվատրը շատ վատ վիճակում, ավուզում ենք նորից վիրանորոգ էինք, կապիտալ վիրանորոգ էինք, ուսի ասենք այդ ավելոր ջրերը գրոց հեռաց։ Կոյողագծի կառուցման համար նախատեսվում է մոտ 56 միլիոն, սելևատարի կառուցման համար 19 միլիոն, իսկ մշակույթի վերանորոգման համար 24 միլիոն դրամ։ Մասնագետներ են հրավիրվել Խոթամայք, ովքեր էլ տեղում ծանոթանալով իրավիճակին, կազմել են նախագիծը։ Այդ նշած 3 հիմնախնդիրների համար են նախագծերը պատրաստ են, ուղղակի ձմեռվա սրտերի այդ աշխատանքները հնարավոր չկատարել, նոր տարուց հետո մրցույթները կայտարարենք։ Ուրեմն կարծիքով մարտ ամսին կսկսվեն աշխատանքները։ Խոթամայքի ղեկավարը նշում է, որ բնակիչների համաձայնության դեպքում խնայված գումարներով կարելի է նաև գյուղատնտեսական տեխնիկա գնել համայնքի համար, որը կծառայի հենց բնակիչներին։ Եթե գումարներ խնայի, ես կուզեի նաև, եթե համաձայնեն, գյուղատնտեսական տեխնիկա ձեռք բերեք, մետրակտոր, շարքացան,